Բարև ձեզ հարգելի հետևորդներ, Մեդիա Հաբի տաղավարում այսօր զրուցելու ենք Աուդիտորների պալատի նախագահ Նաիրի Սարգսյանի հետ։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Սարգսյան, նախ խոսենք երկրի տնտեսական վիճակի մասին։ Երկրի ղեկավարը գրեթե բոլոր հարմար պահերն ընտրում է, որպեսզի խոստումներ տա տնտեսական աճի մասով, բայց 2021 թվականին 5.8% տնտեսական աճը արդյոք ձեռք բերում էր։ Իհարկե ոչ։ Նախ սկսենք նրանից, որ դա դեռևս տնտեսական աճ համարել չի կարելի, մենք կարող ենք դրա անունը դնել տնտեսության վերականգնումը, ընդ որում բավականին դանդաղ տեմպով կարող ենք ասել տնտեսության վերականգնում, բայց չենք կարող ասել աճ։ Նույնիսկ եթե ունենայինք աճ, շատ կարևոր էր կառուցվածքը տնտեսության, այսինքն ինչից ենք մենք այդ աճը ստացել։ 5-8% տնտեսական աճը հիմնականում ստացել ենք շինարարության, առևտրի և ծառայության ոլորտում, այսինքն շարունակվում է Հայաստանում 30 տարվա ընթացքում սկիզբ առած և դեռևս չավարտվող պահանջարկի միջոցով քաշվող տնտեսական աճը, այսինքն չունենք արտահանելի հատվածում աճ և այլն։ Արդյունաբերության հատվածով, որտեղ պետք է բոլորը շեշտադրումը հենց այդտեղ կատարեն, ունենք ուրեմն ընդամենը 3.3% աճ, որտեղ գերակշիռ բաժինը, այսինքն շոգեկարճի դերը կատարում է, շարունակում է կատարել հանքարդյունաբերությունը։ Այսինքն տնտեսական աճի մասին խոսելը անիմաստ է, նույնիսկ արդեն ամոթ է անդրադառնալը դրան։ Կառավարությունը ինչ կհայտարի, ինչ չի հայտարի, պետք է դրան շատ անլուրջ վերաբերվել։ Տնտեսական աճի մասին այնքան ենք արդեն ասել, այնքան է հիմնավորվել, այնքան է ծեծվել տարբեր մասնագետների կողմից, որ այլևս անիմաստ է դրան անդրադառնալ, բայց տնտեսական աճի հետ կապված և երկրի տնտեսական վիճակի հետ կապված ես մի քանի թիվ եմ հանել բերել բյուջեի կառուցվածքի մասին։ Տնտեսագիտության մեջ այսպիսի արտահայտություն կա, հարկերն են որոշում պետության արժեքը, իհարկե ոչ միայն, բայց այդպիսի հայտնի արտահայտություն կա, ուրեմն 2021 թվականի պետական բյուջեի եկամտային մասը եղել է 1.684 միլիարդ դրամ, որից հարկեր և տուրքեր եղել են 1.586 միլիարդ դրամ։ Ուրեմն Հայաստանում կա գրանցված մոտավորապես 250 հազար հարկատու։ Այս 1.586 միլիարդ դրամ հարկի բաժինը, այսինքն մեծ մասը ապահովել են 1000 խոշոր հարկատները, որոնք միասին վերցած վճարել են հարկեր 1.206 միլիարդ դրամ, որը կազմում է ամբողջ բյուջեի եկամտային մասի 76%-ը։ Այսինքն մենք շարունակությունը ես ասեմ, որը շատ ավելի շոկային է, և դրանից հետո կարծում եմ կառավարության որևէ անդամ, եթե որոշակի ամոթի զգացում ունենա, կարծում եմ չպետք է տնտեսության մասին խոսեն և տնտեսական աճի մասին խոսեն։ Ուրեմն 1000 խոշոր հարկատունների առաջին հարկատուն պանզամոլիբդենայինն է, ինչպես տարիներ շարունակ, այսինքն մենք շարունակում ենք ընդերքի հաշվին, այսպես ասած, հարկեր հավաքագրել բյուջե և ծախսեր կատարել։ Դե բայց ես մասին Նիկոլ Փաշինյան չի էլ հերքում։ Այնուհետև երկրորդ տեղում Գազպրոմ Արմենիան է, ուշադրություն երրորդ տեղում Պաշտպանության նախարարությունն է, 31-րդ տեղում Երևանի քաղաքապետարանը, 41-րդ տեղում Պետական Եկամուտների Կոմիտեն, 45-րդում ԱԱՑ-ն, 79-րդում ԲԴԽ-ն, 81-րդում ԱԻՆ նախարարությունը, 115-ը Արդարադատության նախարարությունը, 119-ը Քնչական Կոմիտեն, 133-ը Ոստիկանություն և այլն, այսպես կարող ենք շատ երկար ցանկը թվարկել։ Այսինքն դուք տեսեք, հիմնականում պետական կառույցներից ենք։ Պետական բյուջեից գումարը դուրս է գալիս աշխատավարձի տեսքով, նախարարությունների կամ պետական ծառայողների վարձատրություն է կատարվում, նա մի մասը եկամտային հարկի տեսքով հետ է վերադառնում բյուջե։ Եվ մեր 1000 խոշոր հարկատունների ցանկի մեջ, որը հավաքագրում է պետական եկամուտների 76%-ը, մեծամասնությունը կազմում պետական մարմինները, բանկերը, ներքին սպառման ծառայությունները, հանքարդյունաբերությունը, սա ուղղակի ամոթի մասին է խոսում։ Մենք ի՞նչ տնտեսության մասին ենք խոսում, երբ որ մեր երրորդ հարկատուն նախարարությունը, այսինքն մենք աշխատավարձից հավաքագրվող եկամտային հարկը բյուջեից հանել ենք, նորից եմ կրկնում, մյուս խողովակով բյուջե ենք վերադարձրել, և մենք ունենք 76% հավաքագրված հարկեր, որի մի մասը հավաքագրվել է պետական մարմիններից, մի մասը հավաքագրվել է բանկերից։ Գործարարներից չենք պահանջում, որովհետև Նիկոլ Փաշինյանի համար դա ամենակարևոր պայմաններից էր, հարկերը պետք է վճարվեն։ Գործարարը պետք է հարկ ունենա, որ վճարի, սկսենք այդտեղից։ Հարկային հավաքագրումների մասնաբաժինները ըստ հարկատեսակների, որ նայում ենք, մոտավորապես 35-40%-ը բաժինի ասում ավելացված արժեքի հարկի, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքում ստեղծված
վաճառված ապրանքներից գեներացված հարկին։ Այո, օրինակ այդտեղ, որ անդադ կառավարությունը, դուք նշեցիք, հորդորում է հարկերը վճարել եւ այլն, բայց նույն կառավարությունը բավականին լուրջ բաց թողում է արել դեռևս 2018 թվականին, երբ որ ընդունեց միկրոձեռնարկատիրության համակարգը եւ որտեղ միկրոձեռնարկատիրության սուբյեկտ սկսեցին համարվել առետրականն, այսինքն արկու վաճառքով զբաղվող կազմակերպությունները Երևան քաղաքից դուրս, եւ ընդհանուր միկրոձեռնարկատերերի քանակը այս պահի դրությամբ 50,000 է, եթե չեմ սխալվում, մոտավորապես միասին գեներացնում են 200 միլիարդ դրամի շրջանառություն։ Այսինքն հարկերը մենք բաց ենք թողնում մի կողմից, որովհետև ինքը բավականին լուրջ պոպուլիստական քայլ է հետագայում ընտրաձայներ հավաքելու առումով, որովհետև հարկերից ազատել ենք, թանկարենք եւ այլն։ Պետական բյուջեի փողերը եկամտային մասը ապահովում են բանկերի հաշվին, որոնք, որ լավ գիտեք, մեր բանկային տոկոսադրույքները, մեր սպառողական վարկերի տրամադրման կարգը, այսինքն ժողովրդի ձեռքից եկամտների հավաք այդ ագահ եղանակով հավաքման այդ մեխանիզմները, որոնք վերում հարկ են վճարում պետական բյուջեին, այսինքն անընդհատ մենք կամ բնակչությունից Հայաստանի հավաքագրում են գումարները բանկային տոկոսի տեսքով, թանկացված հոսանքի տեսքով, գազի, ջրի, գների տեսքով, կամ պետական ոլորտում աշխատակազմին վճարում ենք աշխատավարձ, այդ աշխատավարձից հարկերը հավաքագրում ենք։ Եվ սրանով կազմում ենք Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն։ Մեկ տարում պետական պարկը մեր կազմել է 4.4 միլիարդ դրամ։ Այսինքն կառավարությունը, որ խոստանում է տնտեսական աճ, պարկերի հաշվին է խոստանում։ Գիտեք, դրանք շատ նույնպես վիճելի հայտարություններ են եւ իրականության չհամապատասխանող։ Նրանց հայտարությունները այլ են, իրականությունը լրիվ այլ է։ 4.4 միլիարդը դատարանների ընթացքում կուտակվել է, բայց 2021 թվականի պարտքի աճը կազմել է 5.8%։ Այսինքն այդքանով պարտքերը աճել են։ Տնտեսական աճը, ինչպես դուք նշեցիք, բայց ես դրան ընդդեմ տնտեսության վերականգնում 5.8%, այսինքն պարտքի աճը գերազանցում է տնտեսության աճին։ Նշանակում է, որ Հայաստանը ներդրման տեսանկյունից գրավիչ չի լինելու, որովհետև այս պահին գործող իրավակարգավորումները, հարկային դրույքաչափերը, հարկային համակարգը առանց այն էլ գրավիչ չեն ներդրողների համար, իսկ պետական պարտքի աճի արագ տեմպը, որը գերազանցում է տնտեսական աճի տեմպին, սա միանշանակ մեսիջ է եւ նշանակում է, որ ապագայում հարկերը պետք է բարձրանան, եւ բնականաբար արտագաղթի տրամադրվածությունները սրանից էլ ավելի են շատանում։ Հայ-թուրքական սահմանի բացում այս իշխանությունը եւս կապում է տնտեսական աճի հետ կամ վերականգնման հետ։ Իսկապես մենք այն վիճակում ենք, որ պետք է թշնամու հետ համագործակցելով տնտեսական աճ ապահովենք մեր երկրում։ Գիտեք, տնտեսական աճ, եթե հնարավորություն ունենանք ապահովելու, ապա ինչի՞ չէ, նույն թշնամու վրա էլ կարելի է ինչ որ բան վաճառել, թշնամու փողերը հենց ավելի մեծ աճույքով հավաքագրենք եւ բերենք Հայաստանի Հանրապետություն։ Սա այն դեպքում է, որ գործում է տրամաբանության արդյոք աշխատի այստեղ։ Սա ցանկություն է, բայց Հայաստանի Հանրապետության դեպքում, երբ որ մենք Թուրքիայի հետ պատրաստվում ենք սահմանները բացել, սա ոչ թե իրականության չի համապատասխանում, այլ շատ միամտություն է կարծել, որ մենք կարողանանք Թուրքիայից Թուրքիային որևէ բան վաճառել եւ կարողանանք մրցակցել նույնիսկ փոքր ինչ որ չափաբաժիններով։ Առաջարկել չեն կարող։ Գիտեք, երբ որ կառավարությունը հայտարարում է, որ Թուրքիայից ապաշրջապակ ճանապարհների ապաշրջապակման դեպքում տնտեսական աճի պոտենցիալ ենք ստեղծում, դուք այսքան ժամանակ լսել եք որևէ մեկը հայտարարի ինչի մասին է խոսքը։ Մենք ինչ արտադրանք կամ ծառայություն ենք առաջարկելու նրանց։ Մենք ինչով ենք ավելի մրցունակ։ Ինչպես ենք մենք հնարավորպես նրանց հետ աշխատել։ Բայց Թուրքիան օրինակ մեծ պոտենցիալ ունի։ Թուրքիան բավականին լուրջ վտանգ է ներկայացնում Հայաստանի Հանրապետության համար, որովհետև նախ այսպիսի արտահայտություն կան այս տնտեսագիտության մեջ, որ սովորաբար խոշորները կլանում են մարդերին։ Դա այդպես է միկրոմակարդակում, այսինքն խոշոր խանութները, սուպերմարկետները, գիպերմարկետները կլանում են փոքր խանութներին։ Մասշտաբները, եթե մեծացնում ենք, խոշոր տնտեսությունները կլանում են մանր տնտեսություններին։ Թուրքիան նպատակաուղված գյուղատնտեսությանը սուբսիդիաներ է հատկացնում, պետական ֆինանսավորում է տրամադրում, որպիսի իր արտադրանքը ել ավելի մրցունակ դառնի եւ բավականին էժանանա ու կարողանա արտահանի։ Մենք ինչ ենք անելու Հայաստանում սահմանների բացվելու դեպքում։ Ամբողջ, ուրեմն, թուրքական արտադրանքը ներկրելու ենք Հայաստան, ստեղ վաճառենք։ Հայաստանի գյուղատնտեսությունը այժմ անկման փուլում է գտնվում 1.1% անկում է գրանցել 2021 թվականի ընթացքում, ավելի է անկում ապրելու։ Տեսեք, դուք ասում եք, որ մենք առաջարկել ինչ որ բան Թուրքիային չեն կարող, բայց ազգային ժողովում կան падգամավորներ, գործարար падգամավորներ, որոնք իրենց հովանավորության ներքո բիզնեսներ ունեն եւ իրենք չեն շղթում, որ կարող է Թուրքիայում եւս ներդրումներ կատարեն։ Գիտեք, ես չգիտեմ այդ падգամավորները որտեղ են ցանկանում ներդրումներ կատարեն։ Ընդհանրապես այդ падգամավորի նպատակը որն է եւ այլն։ Սովորաբար իմ մոտ այսպիսին է իրավիճակը։ Խոսքերը պետք է կամ գործողությունները պետք է ածանցվեն,
նպատակից, այսինքն որն է իմ նպատակը։ Իմ նպատակը հստակ է եւ դա ես պարզ հայտարարում եմ, իմ նպատակը Հայաստանի հարատեվումն է, զարգացումը եւ հզորացումն է։ Միգուցե падգամավորի նպատակը դա չի։ Միգուցե падգամավորի նպատակը իր ընտանիքի հարստացումն է։ Եթե իր նպատակը կամ մի խումբ падգամավորների նպատակները համապատասխանում են իմ նպատակներին, ապա այդ падգամավորները տարբերակա չեն հասկանում, տարբերակը ստում են։ Մենք ունենք վրացական Աջարիայի օրինակը, երբ թուրքական ապրանքներով այնտեղ ողողված։ Հնարավոր է, որ մեզ մոտ նույնպես նույնը լինի, որովհետև Հայաստանում հայկական արտադրանքն ավելի թանկ է եւ կառավարությունը սա կարծես թե չի կառավարում։ Ներողություն, որ ընդհանրապես նախ կառավարությունը պետք է կառավարում բառը առանց ուղագրական սխալի կարողանա գրել, հետո նոր կառավարման մասին։ Եթե մեր կառավարության մասին ենք խոսում, կառավարում բառը խնդրում եմ իրանց դեպքում չկիրառել, որովհետև շատ տարբեր բաներ են միած այդ ընդհանրապես ավարտվում։ Կա այդ վտանգը, որ մենք եւս նույն փակուղու առաջ կանգնենք, չվաճառվի հայկականը, վաճառվի միայն թուրքականը։ Երբ որ սահմանը փակեր, թուրքական ապրանքները Հայաստանում վաճառվում էին, ճիշտ է։ Միշտ երկը գնում են։ Բավականին մեծ ծավալով վաճառվում էին։ Այնուհետև պատերազմի օրերին, երբ որ որոշեցին լրացուցիչ սանկցիաներ կիրառել եւ Թուրքիայից անմիջական ներկրում արգելը, ելքը գտնվեց եւ բերեցին այլ երկրների միջոցով, Ռուսաստանի միջոցով, Վրաստանի միջոցով, սա բնականաբար ինքնարժեք ավելի թանկացրեց այլ երկրներում արտահանել, այդ երկրներից ավելի արտահանել Հայաստանի Հանրապետություն բնականաբար արժեք թանկացնում է։ Այսինքն այդքան թանկացնելու պարագայում այնուամենայնիվ թուրքական ապրանքը Հայաստանում մրցունակ էր։ Եվ մրցունակ լինելով մի քանի խոչընդոտներ հաղթահարելու պայմաններում, ինքը առավել մրցունակ է լինելու անխոչընդոտներ ուծման դեպքում։ Պատկերացրեցիք, այսինքն ոչ միայն Հայաստանի շուկան ողողվելու է թուրքական ապրանքով, որ այսօր ողողված է, այլ թուրքական արտադրանքը վստահեցնում է, ստիպելու է, որ հայկական արտադրությունները, մենք ունենք փոքրիկ արտադրություններ, դուք տեսնում եք արդյունաբերության ցուցանիշները շատ փոքր են մեր մոտ ընդ որում հանք արդյունաբերության ագիրակշիռը, բայց որոշակի զարգացումներ կան։ Եթե մենք ունենք այնպիսի մարդիկ, ովքեր Հայաստանում արտադրություն են հիմնել, եւ մենք կառավարության հասկացած իրանց կողմից անկալված թե չընկալված քաղաքականության արդյունքում մենք մեր այսպես ասած արտադրողներին ճնշում ենք, որ թուրքական արտադրանքը մտնի Հայաստանի Հանրապետություն, ապա մենք աջարյա չէ, որ մենք կարողա Թուրքիա էլ դառնանք։ Թուրքիան ակնհայտ է, որ ուզում է մեզ կլանել։ Իսկ այդ պարագայում Թուրքիայի նման հզոր երկիրի եւ այդքան ֆինանսական ռեսուրսներ կամ այլ ռեսուրսներ տիրապետող երկրի համար բավականին հեշտ է, որ իր արտադրողներին ֆինանսավորի նպատակողված հայկական բիզնեսը ոչնչացնելու քաղաքականություն իրականացնի։ Նաև խոսենք աղքատության ցուցանիշների մասին, մենք ինչ պատկեր ունենք 2021-ին եւ 2022-ին այս թանկացումներից հետո ինչ կտեսնենք։ Թանկանում է էլեկտրաէներգիան, գազը։ Գիտեք, աղքատությունը 1/3 Հայաստանի բնակության աղքատ է, եթե չասենք կեսը աղքատ է։ Մենք չենք ունենում աճ։ Հրապարակել է վիճակագրական, ուրեմն կոմիտեն, աշխատավարձի աճ 7.6%, ինչքան հիշում եմ, 7.6% աշխատավարձի աճ եւ գնաճը կազմում է 7.2%։ Նախ երկու թիվն էլ կեղծ են։ Ինչու՞։ Սկսենք նրանից, որ աշխատավարձերը Հայաստանի Հանրապետություն դեռևս չի հասել այն մակարդակին, որ մենք պետական մարմինների ներկայացրած հաշվետվությունների հիման վրա աշխատավարձի չափը կարողանանք հասկանանք։ Այսինքն, եթե մի կողմից կառավարությունը անդադար թմբկահարում է, որ ստվեր կա այստեղ, այսինքն չի հայտարարվում ամբողջական ծավալով, մյուս կողմից այդ ցուցանիշներով վերելությունը անում, որ միջին աշխատավարձը բարձրացրել է, արդեն ես չեմ ասում, որ նրանք ստում են, արդեն իրենք են ասում, որ իրենք ստում են, որովհետև երկու ցուցանիշները միմյանց չեն համապատասխանում։ Ասել, որ աղքատության վիճակը կառավարելի Հայաստանի Հանրապետություն, սա ուղղակի միամտությունից էլ ավելի մեթար կարելի է սրան անվանել։ Ես այն կառավարության դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանը, այսինքն ղեկավարը, ասում էր եւ խոստումներ էր տալիս, որ թանկացումներ չեն լինելու, մինչեւ 2024 թվականն նա վստահեցնում էր։ Գիտեք, ինչ փոխվեց, որ մենք այս պատկերն ենք հիմա տեսնում։ Օրինակ, կառավարությունը այդպես էլ չի հասկանում ու չունի վերլուծություն, չունի հետազոտություն, ինչեր այս գնաճի իրանից ներկայացնում։ Կենտրոնական բանկը ժամանակին, նաև ես էլ ասում, բավականին ադեկվատ արձագանքում է, բայց կենտրոնական բանկը միայնակ չի կարող պայքարել գնաճի դեմ, բայց վերջերս կենտրոնական բանկի գործողությունները արդեն ինձ համար դարձան շատ, կներեք էլի, այսպես ասեմ, ծիծաղելի, որ այսպիսի արտահայտություն կա, չէ՞, արջի 7 երկիտի յորկնել մեղրի մասին, կենտրոնական բանկը ընդհանրապես վերաֆինանսավորման տոկոսադրույք է բարձրացնում, վերաֆինանսավորման տոկոսադրույքը դարձել է արդեն 8%, ընդ որում հայտարում է ասուլիսների ժամանակ, որ առաջարկով պայմանավորված գնաճ է,
Առաջարկով պայմանավորված գնաճը բացենք մի քիչ, դա նշանակում է ներկրվող ապրանքների միջազգային շունկ կան ցանկացել են, դրա համար Հայաստանի Հանրապետությունը իրանք ևս ցանկացել են։ Իմ մոտ արդեն տպավորություն է ստացել վերջին վարկագծից, որ կենտրոնական բանկի եւ կառավարությունը ձեռք ձեռքի տված գնում են տնտեսությունը այլ ավելի վատտարացնելու։ Որտեւ երկուսի գործողությունները համաուճ գնում են տնտեսության տապալման։ Պարոն Սարգսյան, այսքան բացասական ցուցանիշներից հետո մենք երբևէ պետք է լավատեսորեն դրամադրվենք կամ երբ պիտի լավատեսորեն դրամադրվենք։ Ամեն օր։ Գիտեք, Հայաստանի տնտեսությունը ու Հայաստանի զարգացման համար պետք է ընդամենը մի քանի տարի հետևողական։ Ընդամենը պետք է հասկանալ առաջին հերթին, այսինքն լինել գրագետ, լինել ոլորտի մասնագետ, ունենալ այսպես ասած մեջքի հետևը դրած կենսագրություն, աշխատանքային փորձ, ունենալ խեղ եւ դա կիրառել։ Հիմա եթե մենք նայենք այս կառավարության հետ լավատեսական հույս կապենք, ապա այդ իմ ասածը բացակայում է։ Դուք կարող եք բոլոր կենսագրությունները բացել կարդալ։ Ծնվեց, դպրոցավարտեց, քայլեց, դարձավ падգամավոր, դարձավ չգիտեմ ինչ, դարձավ չգիտեմ ինչ, այսինքն այս մարդիկ չունեն ոչ փորձառություն, ոչ կրթություն, ոչ համապատասխան խելք դրա համար, որ իրականացնեն։ Քայլելով տնտեսությունը չեն կարող զարգացնել։ Քայլելով միայն կարող ենք անցնել սահմանը եւ գնալ այստեղից։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյան բովանդակալից հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Մեդիա Հաբի տաղավարում զրուցում ենք աուդիտորների պալատի նախագահ Նայիրի Սարգսյանի հետ։ Շնորհակալ եմ ձեզ հետևելու համար։